Բարևձեզ, հարգելի այնակիցներ, սկսում ենք այսօր հաղորդումը, նորից հաղորդումը Երևանի հետ է, կամուրջը գործում է, լույս աշխարհ, Լոս Անջելոս, Երևան, այսօր նոր մարդու հետ կծանոթանաք, նոր թեմա կլինի ձեզ համար, բայց մինչև այդ ես մի նախաբան տամ, թե ինչի վրա, ինչ հենքի վրա կառուցվի այսօրվա զրույցը. Դու գիտեք, որ Սովետական Միությունը քանդվելուց հետո մշակութային հարվածներ եղան նաև այն բոլոր կուտակումներին, որը որ ստեղծել էր Սովետ Միությունը։ Իհարկե այդ արժեքները մեզ համար կասկածելի են, մի փոքր ուղված սոցիալիստական, կապիտալիստական հեղափոխություններով պայմանավորված հասարակության պահանջներին։ Քանի որ Սովետ Միությունը կամ սոցիալիստական հեղափոխությունից հետո մշակույթի սով առաջացան, հետևաբար Ռուսաստանով և մնացած հանրապետություններում, որ հետո մտան նրա կազմի մեջ, պետք էր վերցներ գրականություն, արվեստ, պատմություն, այս բոլորը պետք է հարմարացվեր նոր պետական կառուցվածքին, որը կոչվում էր Սովետական Սոցիալիստական Հանրապետությունների Միություն։ Ինչպիսին պետք է լիներ դա։ Դա պետք է լիներ ինչ որ պայքար, հեղափոխություն, ազատություն, այսպիսի տերմիններ, և պատմության խորքից ներքաշվեցին, օրինակ Ալեքսանդր Սերգեևիչ Պուշկինի պոեզիան, նա աչքի ընկավ նրանով, որ բացի մշակութային արժեքներով, Սովետական Միության մեջ տարածվեց, հրատարակվեց և մտավ ուսուցման կրթության համակարգերի համակարգերի մեջ, որովհետև նա քննադատել էր ցարին, իսկ հեղափոխությունը ցարի դեմ էր։ Էս մեկ Լերմոնտովը եկան հին ու նոր ռուս գրականությունը պայմանավորած, որոնք որ ցարական ռեժիմի ժամանակ ինչ որ հարցեր էին արծարծել, ի օգուտ հեղափոխական ուժերի, որոնք պետք է դառնային բանվորներ, գյուղացիներ և հետագայում պետություն, այդպես էլ լինի կոչվել։ Սա մեկ։ Ուրեմն Հայաստանում մեր մշակույթի մեջ այդ արձագանքները պետք է որ զգացնել տային։ Մենք չենք ունեցել այդպիսի թագավորներ, որի դեմ պայքարեին, բայց եղել են այդպիսի շորշոկներ, օրինակի համար ձեզ ասեմ հետևյալը, չնայած Մանթաշովը ֆինանսավորեց հայ մտավորականներին, որպեսզի սովորեն Ռուսաստանի, Եվրոպայի բարձրագույն հաստատություններում, բայց այնտեղ դրանցից մի մասը վարակվեց հեղափոխական ինդիալներով, և դրանցից աչքի ընկավ, օրինակի համար, չնայած հիմա ասման, պետք չի ասել, բայց իմանալը լավա, Շիրվան Զադեն, որը որ եկավ և անմիջապես գրեց հրդեհ նավթահանգերում քաոս պատվի համար, որտեղ ցույց էր տալիս արդեն մեր հասարակարգում սովետական, թե ինչքան պտած է, վատն է հայ բուրժուազիան։ Այսպես էր իրադրությունը, և դրա հին Շիրվան Զադեն արդեն մտավ մեր մշակույթի մեջ որպես ժամանակի շունչը պայմանավորող և անցյալը քննադատող բարքերը։ Բայց ինչ պիտի ասենք հիմա, երբ որ Շիրվան Զադեի ժամանակաշրջանում ենք ապրում Հայաստան։ Ուրեմն ամեն ինչ գլխավոր շրջվեց Սովետ Միությունը քանդվելուց հետո։ Շիրվան Զադեի քննադատած հասարակությունը, իդեմս բուրժուազիայի, հայ բուրժուազիայի, որին դուք գիտեք կինոներով, պիեսներով, հիմա դարել է մեր առօրյա իրականությունը, եթե ուզում եք համոզվեք, շատերը տեսնում են սերիալների մեջ, որը ամեն օր թողարկվում է 10-20 հատ ամեն օր, ոչ թե ասեք պատմի համար, քաոս և այլն։ Ուրեմն մեր խնդիրը այսօր նաև երկի բնակավար, այն երկիչը, որը որ ռամիկ էր, թավադություն չէր ուզում, նա պիտի մշակույթի մեջ քաշվեր, և սոցիալիստական հասարակարգը պիտի նրան տեղծիր, սա Սայատնովան էր։ Սայատնովան արդեն իր կեսագրականով, որ թագավորի հետ վրացական արճակատվել է, և ես ռամիկ եմ, թավատ դիդել չեմ ուզում արդարության համարվան, արդեն պարզավոր սոցիալիստական կերպար պիտի դառնար, և Սայատնովան պիտի ծներ, սներ, գիտության թեկնածուներ, դոկտորներ, որոնք պիտի ցույց տային, որ Սայատնովայի մշակույթը դա հասարակ ժողովրդի մշակույթ, դա թագավորների համար չէ, դրա համար Սայատնովա կինոն պիտի կռվեր թագավորի հետ, որ ես քու պալատական երկիչը չեմ ուզում դառնամ, որովհետև սեր ունեմ, և այլն և այլն։ Դե գաղտնիք չէ նաև, որ Պարուր Սևակի, մեր հանրահռչակ Պարուր Սևակի, դոկտորական դիսերտացիան Սայատնովայի թեման է, բայց ով էր Սայատնովան,
վերջը վերջով որն է իրականությունը, Սայատ-Նովան սովետական միության մշակույթի ներկայացուիչ էր, թե իրականում մեկ այլ մարդ։ Հետևաբար պետք է, որ ինչպես մնացած մշակույթի ներկայացուիչները, սկսած Պուշկինից, դեկաբրիստներից, Միքայել Նալբանդյանից, այնպես էլ բոլորը պիտի հարմարեցվեին, նրանց կենսագրությունները պիտի շեղվեր, պիտի նրանց ըմբոստությունը ավելի գունազարդվեր, որպեսզի սոցիալիստական հասարակությունը մշակույթ ունենա։ Բայց քանի որ ամեն ինչ վերջացել է, բայց երեսով հիմա հայտարարում են, այդպես չի եղել, ինչպես գրում էին նրանք։ Ուրեմն ես կմիացնեմ Երևան կամուրջ, որտեղ լսում են այս խոսքերը, եւ դուք կտեսնեք արդեն Ասլան Ասլանյանին, որը որ գծի վրա է։ Բարև ձեզ, հարգելի Ասլան Ասլանյան, արդեն մեր ժամանակների, դուք գծի վրա եք, արդեն ձեզ բոլորը տեսնում են միջայլոց, մեր ժամանակների Սայատ-Նովայա գետ, որը հին ժամանակի Սայատ-Նովայա գետի հետ ունի և ընդհանրություններ, և տարբերություններ, իոքուտ ճշմարտություն։ Այս նախաբանով ես խոսքը տալիս եմ հարգելի Ասլան Ասլանյանից, որը Երևանում է, ինչ որ նա լսեց իմ ասածի մասին և իր գործնեության մասին, թե ինչու հանկարծ նա չօգտվեց Սայատ-Նովայի սովետական տարբերակից, այլ մտավ այդ գործի մեջ մեկ այլ ուրիշ տրնով, արխիվներով, ճշմարտություններով, վկայություններով, և դուրս բերեց Սովետ միության ժամանակ ինչ որ կոպիտ հարվածներով սարկված Սայատ-Նովայական կերպարը, դրեց իր աշխատությունների մեջ այնպես, ինչպես որ կար իրականություն։ Հարգելի Ասլան, հոսքը ձեզ է տրվում, կտրեմ ներկայացրեք, թե ինչից սկսվեց այս ամենը, երբ որ դուք գնացիք ձեր սեփական ճանապարհով, ինչից դրթված, ամեցեք։ Նախ բարև ձեզ, Մետաղոր Քերեմի ջան, ուրախ եմ, որ շուրջ 5 տարվա ընթացումից հետո մենք էլի եթերում ենք։ Ձերն բարևներս ողջ Ամերիկա արվիթյան, ես նաև Ամերիկայի բնակչության, դուք մերսնական ապրում եք և շնորհակալ եմ այդ պետության ղեկավարությունից։ Սկսենք Սայատ-Նովայից։ Մանկությանս օրերին երկել եմ Սայատ-Նովա, մրցանակներ եմ տարել, և 14 տարեկանից զգացել, որ Սայատ-Նովան խոսում է գաղտնագրերով, հանգավորումները կատարել է շատ իմ մասնական ձևով, սակայն տողերով ասում է բոլորին ուրիշ միք, իր բարերով ասած, փակ աչկերով բեյթերը չի հասկանա, բեյթ արաբերեն կոչում է երկտով, և խորասուզվելով նրա անման հրատարակված գրքերում, հրատարակված հոդվածներում, ամսագրերում և այդ բոլորը իդեպ ասեմ ունեմ, զգացի, որ ոչ մեկը դեր Սայատ-Նովա չի գիտի և չի իմանում, թե ով է այդ ազնավորություն։ Համոզվեցի նաև, որ մեկը մյուսից կատարեն արտատպումներ, ավելի կարճ խոսեմ, գիտեն կա Սայատ-Նովա, գիտեն եղել է վրաս թագավորի Սազանդարը, Աշուղը, գիտեն իբրև սիրահարվել է թագավորի աղջկա վրա, և որի պատճառով դարձել է կրոնադ, և մահացել է իբր 1795 թվականին աղա Մամետխանի հարձակման պատճառով։ Այսքանը գիտեն, այս 5 կետում, որ ոչ մեկը չի համապատասխանում Սայատ-Նովայի կենսագրության հետ։ Մեր դժբախտությունը կայացել է նրանում, որ դարեր շարունակ մենք չենք կարողացել մեր ժամանակի մեծին լսել ու նրան ներկայացնել աշխարհին։ Սա է մեր դժբախտությունը, և այսօր էլ նույնը։ Այս պահից շնորհակալ եմ մեկ անգամ ևս, պարոն Քերեմի ջան, որ մենք մեկ անգամ ևս եթերում ենք։ Եթե մենք կարողանանք այդ հոգեբանությունից դուրս գանք,
Եվ ինչպես կատարում են այլ երկրներում, մենք շատ բանի կհասնենք. Այդ բոլոր ուսումն ասելուց հետո ես հիմքը վերցրեցի Սայաթնն այն միայն իմ ծրագիրը. 14 տարեկանից ինձ զարմանք է եղել, թե ինչու է Սայաթնն ասում, ամեն մարդ չի կանակարտա, իմ գիրը ուրիշ գրել է. Ինձ համար շատ հետաքրքիր է, թե որն էր քո գրի գաղտնիքը. Սայաթնն իր ծրագիր մատյանում հայկական խաղեր է գնա վրացական տարերով, թուրքական խաղեր գնա հայկական տարերով. Այսինքն վրացական տարերով հայաբար գրել է հայկական երկերը, հայկական տարերով թրքաբար գրել է թրքական երկերը. Ինձ համար շատ հետաքրքիր է, ինչու չեն կարող կարդալ քո գիրը. Բնականաբար ես սովորեցի լեզուները. Արաբերենը, պարսկերենը, վրացերենը, թրքերենը, ադրբեջաներենը, որպեսզի կարողանամ նրա ամեն մի բարի գաղտնիք դիմանալ. Պարզվեց, որ նման մեծություն մարդկությունը դեռ չի տվել. Նա ոչ թե ասել է, ոչ ոք չի կանակարտեն գիրը, այլ ամեն մարդ չի կանակարտեն գիրը. Իսկ որպեսզի կարողանա կարտեն գիրը, իր բարերով ասած, ուստադեմ են ուսում առած, բաբունից բաբնողը կա, այսինքն հավասարից հավասարը կա, լեզվին աղոտք, բերանը սուրբ, աչքում բիբունեցողը կա, թե չէ ինձնից հետո ամենեքով ղալամ կարնեք ու նախշ է, հենց գիտին թե սազը դոչին սազատող է Սայաթնը. Եվ ցավոք սրտի միջև օրս բոլորս գիտենք, որ սազատող է Սայաթնը, մի բառով ասած աշուղ է. Բայց դարձա Սայաթնուայի բարորով ասած, էլ չին գիտի ուշկումիտ կես հազարումի անգինը, էլ չեն իմանում, որ իմ ուշադրությունը ուշկումիտ կես հազարումի գիտությանը. Երկար տարիներ ուսումնասիրեցի նրա ծրագրը, ազգացի գրի գաղտնիքը, ամեն մի ասելիքը, որ նոր խոսք, նոր գիտությամբ է Սայաթնն ախոսում, բերենք փաստ, սկսենք Ամերիկայից. Ամերիկա բնակչությունը այսօր հապարտ է աշխարհում, որ Մորզենի Արիբենը տվել է Ամերիկայի գեղանկարիչ Մորզեն Սուելը, այո, նա է տվել, 1837 թվականին այդ դյուտը հայտնաբերել է, 1838 թվականին այդ դյուտը հաստատվել է Մորզեն Արիբենով սնխոսը։ Ես առաջինը եղա մեր ազգի պատմության մեջ, որ ձեռնոց նետեցի հոդվածներով, որ Մորզենի Արիբենը Մորզենից ուղիղ 100 տարի առաջ հաղորդել է Սայաթնովը։ Բերենք փաստ, այդ աստված ծիրի, բեն բարի կացի, գիմ գագաթարա դա այիպթով, եչ հիրանիչկա զա զալու մարդուն էտրեսի դիր այիպթով, կրճատենք, և ով են կարթալու աստված ճարանի հալաս Սայաթնուանք են այիպթով, ատե ով է տվել Մորզեն Արիբենի գաղտնիքը, Սայաթնուան տվել է բանավոր, գրավոր, իսկ Մորզեն Սուելը այն կատարելագործել, դարձել է արդեն տեխնիկա. Նույնը հաղորդել է թրքական լեզու, ալիֆ ալլահի, բեի բանդա, թեյդանավար ակի ալիֆ եկիրը։ Եվ մեր գիտնականները, լեզվաբանները, գրականագետները, Սայաթնովագետները, այս գաղտնիքը թողած, ամեն մեկը զբաղվել է, թե աշխարհումս ախ չեմ քաշիլ, ով ա եղել յարը, ով ա սիրուհին, և վերագրել, թե իբր նա եղել է վրաց, թե մուրաց թագավորի դուստը Աննա։ Բերենք երկրորդ փաստ, միջև օրս դեռ ոչ մեկ չիմացավ, որ հայ լեզվի աշխարհաբարի հիմնադիրը ոչ թե Խաչատուրաբովյանն է, այս Սայաթնովը։ Խաչատուրաբովյանը աշխարհաբարին հիմք դրեց 1746 թվականից,
իսկ 1845-ին ինքը զբաղվեց աշխարհաբարով։ Որն էր գաղտնիքը? Այն, որ Աբովյանի Հայաստանից ացրեցին Վրաստան։ Որտեղ նա մտերմացավ Սահատովայ թորան հետ, դեր Մովսեսի, որը ջրաշեն եկեղեցու քահանան էր։ Դեր Մովսեսը Աբովյանին հազնեց Սահատովայ ձեռագիր մատյանը, որը պահում էր իր մոտ։ Աբովյանը նկատեց, որ Սահատովան խոսում է ոչ թե գրաբարով, այլ աշխարհաբարով։ Եվ ինքը հիմ կդրեց դրա, բայց չասեց, որ վերցել եմ Սահատովայից։ Բերենք փաստ, ես կյանքում իմ կարտած քայլերի մեջ, գիտության մեջ, միշտ խոսել եմ փաստերով։ Արի համով, գուլլու խարա, խալքի նոքար Սահատովա, կամ աշխարհս մի փանջարա է, թաղերում են բեզարելին, կամ մի խոսք ունեմ իր թեմազով ականջարը, օվաչկինուս, և կտեսնեք, որ Սահատովան իր տողերում օտար լեզվի շաղախված բարեր ունի, բայց գրափար տառ անգամ չունի, ոչ թե բառ, այլ տառ անգամ չունի։ Ուրեմն ով է աշխարհաբարը հիմնադիրը? Սահատովը։ Եվ պատահական չէ, որ Սահատովան իր ողջությամբ ձեռնոց էր նետել ողջ մարդկությանը, ասելով, կանց յոթը իմ աստվածաշնչյան շատ է, ես ձեր Սահատովու գործերը մեմեք։ Ահա այս նման տողերն էին, որ ինձ ստիպեցին խորասուզել Սահատովադիտության մեջ։ Նիմար, որ եթե յոթ հունական յոթ իմաստունները իրենց մեկական քայլով իմաստունի կոչում են, կոչման են արժանացել, ապա Սահատովան դիմելով մեզ, մեր ազգին, աճող սերնդին, որ ես այդ յոթից ավելին եմ կատարել, քան թե նրան։ Դա էր իմ ստիպում, որ ես դարձեմ Սահատովայից աստվագերել։ Իսկ որոնք են այդ յոթ իմաստունները? Նկատեցինք, արդեն ասեցինք, որ Մոզենի այդպենի հիմնադիրը գրավոր մարդկությանն է ներդարձել Սահատովան, Մոզես Սեոնից 120 տարի առաջ, որ աշխարհաբարի հիմնադիրը տվել ու հաստատել է Սահատովան, Աբովյանից 110 տարի առաջ։ Սահատովան խոսում է լեզվի մասին, հայ լեզվի, ուղագրության մասին, ասելով ես մարդը, մարդին, մարդը գրում է թեյով, այսինքն եթե գրում ես մարդ, պետք է գրես թեյով, փակագծում գրել մահկանացու, եթե գրում ես մարդ դեյով, պետք է փակագծում գրես ճակատախոս, կրկնում եմ Սահատովայ խոսքը, ուզում է բառը բառից անջատել, ես մարդը, մարդին, նա մարդութին չեմ ուզում, Ռամիկին, իշխանին էլ հավատութին չեմ ուզում, ոչ միայն բանաստեղծություն է գրել, ոչ միայն միտք է հաղորդել, այլև լեզու, փիլիսոփայություն, գիտություն, նոր խոսք։ Սակայն մենք իրան չենք ճանաչ, կրկնում եմ, ինչպես այսօր ժողովուրդը ասում, եղել է մի աշուղ, սիրահարված, որի պատճառով հոգևոր դարձած և մահացել է իբրև Թիֆլիսի պաշտպանության ժամանակ։ Ես ուզում եմ այս Թիֆլիսի հարցին անդրադառնալ։ Վրացական մի աղբյուրում ես չգտա մի տող, որտեղ վրաց բանաստեղծը, ժամանակի գրողը, գիտնականը, լուրջ մարդը գրի, որ հայ ազգի Սահատովան մահացավ մեր Թիֆլիսի պաշտպանության համար։ Չկա այդպեսի բան, բայց կա, որ Սահատովան տեսել են 1796-ին, 98-ին, 1800-ին, 1801 թվականին, իսկ մենք մեր հայերս, ովքեր Սահատովադիտության մեջ զբաղվել են Սահատովադիտության, գրում են, որ Սահատովան մահացավ մեր եղբայրական Թիֆլիսի պաշտպանության համար, չգիտեմ դրանով ինչ էին ուզում ասել, Թիֆլիսը բարձր էր, քան Երևանը, այդ ազգ ավելի հեղինակություն էր, քան հայը, և ինչու՞ն այն նման մոտեցումով են մեր գրքերում դա գրել, մեկը մյուսից արտադրվելով, չգիտեմ ում համար, ինձ համար շատ ու շատ վիրավորական, ես հարգում եմ,
մեր հարևան ազգերի, բայց իմ ազգի զավակին, իներցը դարձնել, իներցը մաս զող տալ, ես դեմ եմ։ Սարատնովան մացել է 1802 թվականին 95 տարին դեռ չլացած բնական մահով, իր բարերով ասած 90-ից ջեբ բոլորեց, հոգիս մարմնիցս հոգնեց, 95 տարիս հասավ, գափրիելն անլս գրեց, հանցավոր եմ, հողեն եմ ես, շատ չինչ եք ձեր ծառային, կյանքում ով է անմեղ եղել, սպասեցեք Սողոմոնին, մահավոր դա, ով կհարցնի, ում եք տանում Սայատնովին, ես աշխարհը ընդունելի է, անես մարդու հիգտիպարին։ Ես ուզում եմ ներողությունս հայցել, որ երբ իմ ազգի ուսահատնվայի նկատմամբ որոշ մարդիկ սխալ են խոսել, ես անկախ ինձանից բռնկվում եմ, որի համար ներողություն եմ խնդրում։ Պետ չէ, մեկին սիրելով մյուսին չեն ապրի, մեկին մեծայելով մյուսին չեն գծի։ Իսահատնվայի խաղալ չի կարելի, նա մեծություն է, մարդկությունը դեռ նման մեծություն չի տվել, դարձան իր բառերով ասած, նա մի հատ է, աշխարհ եկավ, կանց մեղարի քուրի նման։ Կամ մի մարդ չկար ազատել էր Սայատնովան դարին մնաց, ես էլ կասեի ոչ թե դարին, այլ Սայատնովան դարերին է մնաց, ու քանի կա մարդկությունը, այնտեղ էլ կա Սայատնով։ Եվ շատ աճող սերունդ իմ գրքերի ուսումնասիրությունից հետո շատ կմեծարի Սայատնովային, ավելի շատ հագուցե ես եմ մեծարում, չկա նման մեծությունը, ցանկացած ոլորտում։ Դեռ չկա պատմության մեջ մի երկրի թագավոր, որ իրեն իշխող տիրակալին մարդ թափ տա, իսկ դա եղել է Սայատնովը։ Չկա մի զորավար, որ թագավորին մարդ թափ տա, իսկ դա եղել է Սայատնովը, վրաց Հերակլ թագավորին ասելով, ինձ էժան առաջ չգիտենաք, դուք չասիք թե ես քեզ ցազան դառնովա, խոսքերքիս տերնիմ, հունարս են գրովա, արութիննիմ, ինչ կոսի Սայատնովա, հենց բան կոսիմ, որ ապկելուն ձեն կհան։ Ոչ միայն աշխության մեջ, ոչ միայն գիր ու գրականության մեջ, ոչ միայն խոսկզրույցի մեջ, այլ կյանքի ցանկացած ոլորտում Սայատնովան իր ճշմարտությունն է ասել, անվախ հսկայի պես, դարձան իր բառերով ասած, 30-ից ջեբ բոլորեց, աժդահի պես կսոջեց։ Մեծությունը, անզուգական մեծություն, մեծ լեզվաբան, նոր խոսքի հիմնադիր, մեծ գիտնական, մեծ փիլիսոփա, սա ոչ թե ես Սայատնովային ուզում եմ ներկայացնել, ոչ, ինքը դա կա, նա ազգացել է, նա է մի տեղ ասելով, դադա պտի, խոսքս Ղադիմի չին է, դադա արաբեր են, իմաստուն պտի, խոսքս Ղադիմի, Ղադիմի պարսկեր են, ճշմարտության դարձել է, Շարբապ իզ միջմը պարսկեր են, Շարբապ նուրբ մետաքս, Շարբապ իզ միջմը խամ թել չհին է, անտանը թել չմծնե, ասիքս իմ գրերի մեջ անտանը տար չմծնե, իսկ որոնք են այդ անտանը տարը, աշխարհ մի փանջարե խաղի մեջ Սայատնովան գրել է, ղուրտս ին դուր ճամփա չէ գնում, շատացել է խալի սուտը, Գևորգ Խախմերդյանից միջև օրս կրկնեմ մեկը մյուսի, Գևորգ Խախմերդյանը գրել է, հավատաբար Սայատնովան լինելով ինքնուրույն կրթության տեր, խալքի բառից բաց է թողել խտարը, որը կրկնվում է միջև օրս, մինչդեռ մի գրականագետ, պատմաբան, լեզվաբան կամ ընդհանրապես քաղաքացի չի ասել, թե ինչպես կարող է Սայատնովան մեկ խալքին սուտ անվանել, մեկն ասել արի համով գուլլու խրա խալքին օկար Սայատնովան։ Ահա սա է եղել ընդառապանքը, որ իր իրենց հանեն պարտ ճշմարտությունը, այսինքն խալին պարսկերեն բառը, որը կոչվում է ստորի, նենգի, այսինքն Սայատնովան այդ տողերով ուրտես ենդուր ճամփա չէ գնում, շատացել է խալի սուտը, այսինքն ճշմարտությունից ճամփա չի գնում, շատացել է ստորի, նենգի սուտը, որը բոլոր դայրում նույնը կատարում է հասարակության մեջ։
Քո իմաստուն խոսքը երկիրը ղեկավարության մեջ ֆինանսը կասնե այն ստորների, ովքեր այլևալ ճանապարներով մտերմանում են։ Սարդում ասելիք սա է։ Եվ նման շատ բարեր, որ մեկը միսից կրկնելով այսօր երբում արտասանում է։ Օրինակ, քիչ առաջ մինչև մեր եթեր մտելը Մեծարգոյ Քերիմիրջյանը մի միտք ասեց «Թամամ աշխարհ խաղի»։ Սարդում անգրել է. Իսեն Սայատնով աստինը չիմ, որ ապզի վրա հիմնանը, այսօր երկում կամ արտասանում են, իսեն Սայատնով աստին չի։ Եղբայր, ինչ աշակում իսեն Սայատնով աստին չի։ Մարդը գեղեցի գրել է, «Ես ին Սայատնով աստինը չիմ, ես ին Սայատնով դատարկը չեմ, որ ավազի վրա հիմք գցեմ, հիմք ունեն»։ Եվ նման շատ բարեր աղավաղելով ունենք Սարդնովա գրականույթը։ Իմ վերջին գիրքը, որը կազմված է 943 էջով, հանդիսանում է Սարդնովայի անվան հրատարակվող 121-րդ գիրքը։ Եվ եթե այդ 121-ը տանենք իմ 4 գրքերը, որոնք լույս են տեսել 2001-ին, 2004-ին, 2007-ին, 2010-ին, եւ եթե ուշադիր լինեք, Սուրբ Գեորգության իմաստով իմ գրքերը ուզում եմ տպագրվեն 3 տարին մեկ։ Դրա մեջ էլ ես իմ ասելիք ունեմ, թե ինչու ես գիտեմ։ Այդ 116 գրքերը մեկ են միշտ արտադրությունները։ Աղավաղված, այդ մեծ մեծության խոսքը աղավաղված, մինչդեռ Սայատնովան պատգամել է աճող սերնդին և իր ուսումնասիրողին, ասելով, գիրս որ կա, լավ իմանաք, այ բուբենով թամամ է, շորչը խառնեք իմ բարերուն, բրիք սիրած մուսկալի։ Այսինքն գիրս որ երբ կարդար, լավ իմանաք, տարետար ճիշտ է դրված, և կեղտոտություն չմցնեք իմ բարերուն, Գուլիկ սիրած մուստադիր, այսիս կրնեք իմ սիրելի զավակները։ Սական դարձեն են խալխի, դարձում են Սարդնում են երկ երեսանումը, մեկ Սարդնում են խալխի սուտ է անվանում, մեկ էլ դարնում են ստտերի ծառը։ Կամ մարդ պտի համեշա բերանն երկունույով, տնտղե, սա Սարդնում այի բնագիրն է, բայց Գևոր Քախվեցյան միջև այսօր Վերջինն դարձել են դա ու գրում, մարդ պետք է համեշա բերանը տնտղել, սա կոպիտ հայհոյանք է, իսկ Սարդնովան այդ հայհոյանքի տերը չէ, նա ճիշտ հակառակը, ասում էր ովքեր լեղի պարգևի, դունդուր շաքար Սայատնով, այդ շաքար տվող մարդու բերանի խոս չէ բերանը տնտղել, այդ մարդ պետք է համեշա, մարդ պետք է մշտապես բերանը տնտղել, ես հիմա իմ բերանը տնտղում եմ, թե ինչ եմ արտահայտում, ոչ թե յաբախտի եմ խոսում, պատահական ասիք ներելություն, պատահական եմ խոսում, այլ մտածված մարդ պետք է խոսում։ Ծնվել է 1707 թվականի մայիսի 14-ը, Թիֆլիս քաղաքում, ոմանք Սարդնովային ծնացել են Պարսկաստանում, ոմանք աններով չեմ ուզում խոսել։ Ես իսկ թույլ չեմ տա որևէ մի հեղինակի անվան մասին կոպիտ խոսել։ Ինձ համար բոլորը մեծություններ են, ամեն մեկ իր հնարավորության սահմաններում է իր գիրը գրել, եթե նրան ցխալը չներ, ես չէի կարող ճշմարտություն ասել։ Ճշմարտությունը իմ քեստանում նախորդի սխալից։ Եվ եկեք մենք հետ մեր նախորդ սխալներից իմ քառնենք, և այսօր մեր պետության հետ գլխավորությամբ ճշմարտության մեջ քայլենք։ Ոմանք նեղանում են, թե ես Պավլ Սևակի դոկտորականի մասին կոպիտ եմ խոսել։ Ոչ, Սևակը մեծություն է ինձ համար, հայոց մեծ բանաստեղծն է, բայց չի կարելի կանգ առնել միայն Սևակով, ուրեմն Սևակի ցազորները պետք է ծնվեն, ու ես երջանիկ եմ, որ ծնվում եմ։ Ծնվել է 1707 թվականի
մայիսի 14-ին Թիֆլիսի հավլաբար թաղամասը։ Իր բարերով ասած, իսկով կարող է Սահատնու այդ ենսարկության մասին իմանալ, որ Սահատնուային ծնացում են Ստեփանավանում, Ալավերդում, ծնացում են Պարսկաստանում, ծնացում են Արաբստանում, ով կարող է Սահատնուային ծնացնել, եւ Սահատնուայի մայրն է, Հավլաբարտի սարան է իր Հավլաբար թաղամասում Սահատնուային ծնել։ Սահատնուայի բարերով ասած, Բիրիսին դիար Սահատնովա Հարադան, Բիրիսին հինդ դիար, Բիրիսին Համադան, Վատանեմ Թիֆլիս դաստամ թե Գյուրջստան, ատան հալաբու անան հավլաբար։ Այսինքն, ոմանք ոսեն Սահատնուան որդերից են, ոմանք հնդիկ կասեն, ոմանք են արաբ, կնդավարիս Թիֆլիսն է, կողմը Վրաստան, հերս հալեբից, մերս հավլաբարձի։ Սրանից հազոր պաստ կա, որ հերքում տան, որ Սահատնուան ոչ թե ուրիշտեղ է ծնվել, այլ ծնվել է Թիֆլիս։ Ասում են Սահատնուայի յարը եղել է Վրաստանի թագավորի աղջիկը։ Եթե Սահատնուան դիմելով Իլյային ասում է, դու ես ինչպես մեմոր տտած, մեմոր դալիս, դալ, արաբերեն կոչում է մինուճար։ Եթե Սահատնուան դիմում է Իլյային, որ ինձ նման մինուճար ես, ապա չէ որ թագավորի աղջիկը ուներ եղբայր, այն էլ անվանի եղբայր, Հերակլ անունով, այդ աղջիկը չէր ծիծաղի, որ միտե դու իմ եղբորը Հերակլին չես ճանաչում։ Սա բավական չէ, որ ասեք Սահատնուայի յարը թագավորի աղջիկ չի եղել։ Չէ որ Սահատնուան ինքը գիտեր, թե ով է իր սրտի էյակը։ Կրկնում եմ, դու ես ինչպես մի մոր տտած, մի մոր դալիս, այս բոլորը աղացում է Սահատնուվը։ Մենք իրանից լավ գիտենք, թե ով պետք է լինի իր սրտի յարը, իհարկե ոչ։ Եկեք, մենք ոչ թե կրկնենք մեկս մյուսի, ասենք իմ դիմացինը դոկտոր է ստացել, նրանից քաղելով, նրաստվերի տակ, ես էլ քանել, որ դառնամ դոկտոր։ Ասենք ոչ, նա ունի թերություն, ունի սխալ, իսկ դա իր անձին չի վերաբերում, դա ազգի պատմին է վերաբերում։ Եկեք շմակություն ասենք պատմությանը, մարդությանը։ Եթե Սահատնուան վարված է իր ժամանակի դարից, ես էլ այսօր նույնպես եմ վարված։ Երեք տարի իմ գիրքը պատրաստ, ամբողջ գաղտնիքն այս գրքի մեջ է, 943 էջով, 100 նամակ եմ գրել, 1000 դուր եմ ծետում, որ գիրքը հրատարակվի։ Իմ մայից հետո է հրատարակելու, թե ինձ եք մեծարելու։ Դարձա Սահատնուայի բառերն եմ ասում, թե ես կենաց խարխս չուզիկ, ես կենաց դերևություն, ես կենաց խարխս չուզիկ, ենի կենաց ալմասիկ տալու, թե հոգուս խատրի շալ հակնիմ, ենի կենաց բարխաշած ատլասիկ տալու, հիմուր լալողս խջումանիմ, անմ հակալ մասիկ տալու, խոստովանի մարածի մեղքս չանի միկտար Սահատնուվա։ Եվ այսօր Հրաչարությանը Սահատնուայն ինպսի ազգեստ է հարցրել, որ նույնիս Սահատնուայի ժամանակակից պատի շահաչուն է, այդ համազգը, այդ շորը։ Կա մի զայրու եկած ավանդույթ, որ գնա մերի արիստիր ենք, այո Սահատնուան մերը, ողջության ժամանակ ոչ ոք չսիրեց, իր բարերով ասած ինձնից հետո արար աշխարհ սուկ քաշար չտեսնե, սիկզվորի մեծությունը, իմ արժեքը չիմացար, ինձ հակցրիք սև լիբասըն, դարցրիք տերտեր, որ ես ասերիք ունեմ, որ ես ժողորդ ես սկալ ունեմ, որ ես ժողորդ ես հոգսը, հետվածնում միտք ունեմ, իմ արժեքը չիմացար, ինձնից հետո արար աշխարհ սուկ քաշար չտեսնե, մի մարդ, որ ով իրեն լեղի էր տալիս, ինք դիմաց շաքար էր տալիս, բայց ինչպես ժողովուրդ է ասում, դանակը հասցեին կոկորտին Անաշճանի, որ նա ստիպած եղավ այդպես կոպիտ խոսելու, որը բնական է, քիչ առաջ, եթե զգացիք, ես էլ իմ մասին այդպես կոպիտ խոսացի, կմեռնեմ այս գրքերը կրատարակ, կմեռնեմ
հատորներ կգրել, դիսերտացիա կպաշտպանել, Վրաստանաստան ուղարկեցին Մոսկվա, Ամերիկա, Կատարա գործվելու, սովորելու, ավարտելու, աշխարհ մանգալու, կգրել, կգրել. Տասնիկ տարեկանից Սարատուման ինքնուրույն դարձել է տառաջանալ. 1727 թվականից. 2 տարի սովորել է եկեղեցական դպրոցում ի պատիվ իր հոր. Հայրը ճանաչում էր Սուրբ, որտեղ նա եղել է Քրիստոսի տնդավայրում և վերադարձին բնականաբար կոչում էր Սուրբ, որը անվանում ենք Մղդսի ժամանակին. Իր Սարատուման բարերով ասած, համահորս Մղդսու Մուրտի Սուրբ Կարապետի, եւ այլ. 2 տարի սովորել է եկեղեցական դպրոց, դարձավ Սարատուման բարերով ասած Կարթաչովի գործը ոչ թե հետ. 17 տարեկանից 17 տարի ընդրանալուց հետո դարձել է Աբբաս դիվարգանլուն, որ ունեցել է 3 գրականանուն, Յուլ Աբբաս, Աբբաս դիվարգանլի և Աշոտ դոստի աշակերտ, այսօր ինչպես հայտնի է, որի հերը եղել է Պարսիկ, մերը եղել է Ադրբեջանցի, 2 աչքով կույր է եղել Աշոտ դոստի. Շահ հանել է նրա աչքերը Աշոտ դոստի կնիկը տանելով իր հարեմ. 8 տարի աշակերտել է Աշոտ դոստին, շատ է Սարատուման նրա մեծարուն, շատ է հարգել նրա իմաստությունը, նրանցած տառապանքը, և 25 տարեկանից 1732 թվականից Սարատուման իրեն ճանաչել է արդեն ինքնուրույն վարպետ. Ոչ թե Սարատունովա գրական անվան, այլ այն ժամանակ ինքը կրել է Աշուխ Օղլան անուն, իր բարերով ասած այս խաղի մեջ է բոլորը Աշուխ Օղլանի անցած ճանապարհը. Մինչ այդ 16 տարեկանից Սարատուման սիրահարվել է իր անձուկական գեղեցկուհի Աննայի. Աննան եղել է ազգության վրացուհի, մեծացել են միևնույն տարածքով, այսօրվա լեզու ավելին բարբարով ասած միևնույն բարակով, այնքան մոտիկ են եղել ծնները, միևնույն հայացքով. Իր Սարատունովայի բարերով ասած, ասի թե ես քո ախպեր, քո մեր ինձի միրան, այսինքն Աննա, ես մայր չունեի, դու էլ եղբայր, քուրը եղբոր կարիք շատ էր, ես քեզ եղբայր լինեմ, որ մատով քեզ չկպչեն, քո մեր ինձ մայր լինի, որ ես էլ տակ ճաշ ուտեմ, Կարկատա սոր հագնվեմ, այսինքն Սարատունովան ցույց է տալիս, որ իմ մայրս մահացած է, ասի թե ես քո ախպեր, քո մեր ինձ միրան է. Մեկ անգամ ևս կրկնում եմ, իր ամբողջ կենսագրությունը Սարատունովան վերածել իր բանաստեղծությունների մեջ, այնպիսի մեծ վարպետության, որ համ երգ է, համ իմաստություն, համ նոր խոս, համ գիտություն, համ իր կենսագրություն. Որը կրկնում եմ իր բառերը, ամեն մարդ չի կանակարտած, որովհետև իմ գիրն ուրիշ գրել է, որովհետև ամեն բառից 1000 կապ կա, լիզուս բացել չի կարա. Եվ կարևորը նա չէ, թե բանաստեղծ ունի 1000 բանաստեղծություն. Քանակը չէ կարևոր, որակը. Եվ պատահական չէ, որ նա իր մատյանում տվել է 39 հայերեն խա, 32 վրացերեն խա, և 110 թրքական խա. Այսինքն հայկական ամեն մի տարին նվիրել է մի բանաստեղծություն, ունեն 39 տարք. Վրացականը ունի 32 տարք, 32 խաղ է տրել վրացական Իպատի Աննայի, ոչ թե վրաց ժողով, Իպատի Աննայի. Որ դու վրացուհի ես, ես հավի ես. 1732 թվականից Սարատունովան իրեն ճանաչել է արդեն ինքնուրույն վարպետ. Իր բարերով ասած, 25-ում մեյդան մտած և կլողամ և կթրջեմ. Մինչ այդ Սարատուման իր յար անունին 21 տարեկան հասակում հոկտեմբերի 5-ին, հոկտեմբերի 9-ին ներողություն,
տվել է մատանի, սիրո հավատարմության նշան։ Ու երբ վերադարձել է իր շրջակայությունից, տեսել է աննային ամուսնացած, որը եղել է 1737 թվականին։ Իսկ ստանդման պայման է կապել, որ աշխարհը կպտտեմ, կզարգանամ, մեջլիսները կմնեմ, պատիվ հարգանք ձեր կբերեմ, նոր կվերադառնամ ու կամուսնանամ։ Ասեմ նաև, որ ժամանակին աշուղական օրենքի չգրված օրենքով աշուղը պետք է ամուսնանար 30 տարեկանից հետո, որպեսզի մինչև 30 տարեկան իր քեշը բռնող չլինի, որպեսզի նա կարողանա շրջակայի և համբավ ձեռք բերի, և իմաստություն, և փորձություն։ Վերադառնում է, տեսնում է աննային արդեն ամուսնացած։ Տեսեք, դարձյալ իր խաղի մեջ նրբորեն ներկայացել է դիմելով աննային, ոսկե օղս ունչի սպահում, խամ քաթանի մումած քիսում, ինչի սպահել թանկ ողջումը հետալալիս, արի տես, չիք սպարշություն, ու ես կես սիրո հավատարմության մատանի եմ տվել, ինչու չես մատանին պահել քո մարդին, ինչու ես ծածուկ պահել քո հորդումորից, քեզ շրջապատող մարդությունից, և ինչու ես պահել մոմած քիսում, այսինքն ժամանակի քիսայի մեջ նույնիսկ դրան զմբռել ես, որ երբեք չօգտագործի։ Հետալալի, այսինքն թե առհետրական ես, ալի տեսնի, էլի մատանի կտա, էլի ոսկեղ են կտա։ Իսկ թե իմ յարն ես եղել իր սրտը, թե իր մատը քրիստանով տղային ասեիր, ես Սարդնովայի մատանի ունեմ, ես նան եմ պատկանում։ Թեպետ Աննայի թե չի կարի նեղացած, որտեղ նույն թվականն է տված նաև Աննան, այդ ժամանակ Աննան 30 տարեկան էր, որ Սարդնովայի շրջակայությունից վերադարձավ, բայց ամուսնացել Աննան 27 տարեկանում, ցանկացած մայրը ստիպի իր աղջկանը, որ ինչ ես սպասում Սարդնովայից, ամուսնացի, մեծանում ես, եւ նույնը մեր օրերը մա, եւ աղջիկը 21 անցավ, արդեն հար և մայր դողում է, որ աղջիկը ամուսնանա, նա տղամար չի, այնպես որ ես Աննային չեմ մեղադրում, ինչ որտեղ մեղադրում Սարդնովայը, իսկ Սարդնովայը պարտադրել է, որ մինչև 30 սպասի, իսկ դու չի վերադառնայի Սարդնովա, ինչ անել այդ աղջիկը, ինչև է, ճակատագիրն է այդպես հուշել։ Երբ Սարդնովան վերադառնում է, տեսնում է իր յար արդեն ամուսնացած, իրեն ճանաչում է Սայատ Նայա անունով, այսինքն Սիրիայի Դամասկոս քաղաքից շուրջ 30 կիլոմետր հեռավորության վրա կա մի յուղաքաղաք, որը կոչվում է Սայիդ Նայա, որը կոչվում է Նայի Որսատը, ու չխորասուզում ենք, պատմությունը երկար է, այսինքն Նայը, իշխան Նայի Որսի ժամանակ եղնիկ է տեսնում, և այդ եղնիկին ուզում է նիզակով նետով խփել, սակայն եղնիկը եղել է հոգեվարքի մեջ, և փոխանակ փախնելու այդ դեպի Նայն է եկել, իբրև այդ Նայի և եղնիկի մեջտեղը մայրամասնատածինն է իջել, և Նայը նետը հարվել է, և այդ օրվանից կոչվել Սայատ Նայա, կոչմա Նայի Որսատ է, և Սարդնովան էլ ազգալու, որ ինքը մի օր իր յարի պատճառով պետք է նետը հարվի, իրեն անումը դրել է Սայատ Նայա գրական անունը, բայց Նայա փոխել դարձել Նովա, որը կոչում է երաժի, իր բարերով ասած, անունը Ս, Դ և Ն դառնա, Նի ի վերջում անին տեսել, այսինքն ստեղծված է 10 տառով իմ անունը, իսկ 10 կոչում է մաթեմատիկան կատարյալի կատարյալ, որ Վ-ի վերջում գած Ան, հասկացեք Աննա անունը, իսկ Սայատ Նովա անունը պարսկալաբենով կոչում է որսորդ երաժիշտ, այսինքն ես որսորդ եմ, և իմ երաժշտությամբ ընկած իմ յարի հետևից, որ ինան վերադարձնեմ իմ երգը, և քանի որ վիճակը շատ ծանր է եղել այդ պահին, Թիֆլիսի քաղաքագլխի Մելիքն Իշխարի գլխավորությամբ, որը ծագումով եղել է արցախցի, այսօրվա ասված Ղարաբաղցի,
ես Ղարաբաղ չեմ ընդունում, ես Արցախ եմ ընդունում, մասնակցել է Նադիր Շահի հնդկական արշավանքին։ Հասարակության անցավ մի հզոր ճանապարհ Նադիր Շահի հետ լինելով Հնդկաստան և այդ տարածությունները լավ ուսումնասիրելով։ 1741 թվականին ներողություն, 38 թվականին Սարդնուման մասնակցել Նադիր Շահի արշավանքին, եղամ Նադիր Շահի երկչախմբի ղեկավարը Սարդնուման, Նադիր Շահի արշավանքը վերջացավ 1741 թվականին, Սարդնուման ոչ թե վերադարձավ Տիֆլիս, այլ վերադարձավ Նադիր Շահի հետ, և մնաց իր մոտ Հերակլ արքազդի հետ միասին մինչև 1844 թիվը։ Իր ժամանակի իշխող վարչակարգի հոգեբանությամբ Վրաստանի Թեյմուրազ թագավորի տղա Հերակլ արքայազնը պետք է լիներ Նադիրի մոտ, այսինքն պատենդը, եթե հայրը ապստամբություն, ձեռնարկի շահը գլուխը կնիմիրեր հորը, որդու գլուխը կնիմիրեր հորը։ Դարձյալ այլևալ հանգամանքների մեջ չեմ մտնում, այդ ամենը մանրամասը գրված է իմ գրքում, տարար, տարու փաստացի, 1744 թվականի Նադիր Շահի հրամանով Թեյմուրազ թագավորը դարձավ Կախեթի թագավոր, Հերակլը Խաբլի թագավոր։ Եվ Սարդնուման պետք է լիներ Հերակլի մոտ ոչ թե աշուղ, Հերակլի առաջի վեզիրը խորհրդականը, իր Սարդնուման բառերով ասած, թագավորանց կամքով մեծ մի սքանչ ողիս, թավատների մեջ մետր ողիս ու հարգ ողիս, արք ու փարքով կարմիր կապան կապողին աբեղայիս չեմ քունջն բաժիներով։ Իսկ ով էր Սարդնուման, որ վրաս թավատների մեջ մետարվ էր, թավատ ասենք խորհրդական մեջլիսում, գեպտան այսօրվա լեզու ասած պատգամավորների մեջ Սարդնուման մեծարվ էր, ոնց կարող էր երգիչը պատգամավորից մեծարվ էր։ Կրկնում եմ, թավատների մեջ մետրվողիս, արք ու փարքով կարմիր կապան կապողիս։ Իսկ ինչու ենք մենք Սարդնուման միայն ճանաչում ոչպես աշու, ինչու՞ չեք ասել աշու, որ Սարդնուման եղել է վրաց Հերակլ թագավորի առաջի տեղեկալ է սովալեզով ասած, չէ՞ որ Վրաստանը այն ժամանակ Սարդնուման ժամանակ Տիֆլիս քաղաք ուներ 20,000 բնակչություն, որից 14,500 բնակչությունը հայեր էին, իսկ դա ես չեմ ասում, պատմությունը, ըստ իշխան Չերնիշևի 1751 թվականի մարտահրամանի տվյալներով Տիֆլիսը ունեցել է 20,000 բնակչությունը, որի 83% եղել են հայեր։ Ինչու են մեր Սարդնուման աշուղ ճանաչում։ Եվ ինչ պատիվար մեզ բերում է աշուղ բառը։ Ինչու՞ չեք մարդկության ներկայացնում չմարտությունը։ Ումից ենք վախենում։ Դրա համար ենք մենք դարեր շարունակ տուժում։ Սարդնուման 1744 թվականից եղել է Վրաստանի Հերակլ թագավորի առաջի տեղեկալը և խորհրդականը և միաժամանակ Արքունիքի երաշտական խմբի ղեկավարը, մայստրը։ Բնականաբար շատ ուժեղ Սարդնուման կրեր, որովհետև նրա յարը գտնում էր իր հոր մոտ Թեյմուրազի, դարձյալ չեմ ուզում փակագծերը բացել, Թեյմուրազը Հերակլի մորը որպես դավաճան կնոջ, որ թուղթ տվեց, որ իրա տղեն թագավոր նստի Նադիր Շահին, Հերակլի մորը փրտիկայեց, թափեց քուրը ու հայտարարեց, որ իմ կնիկը խաղում է ոսկե դագաղով, ոչ ոք պետք է թաղմանը մասնակցի։ Այսօր վաս ժողովրդի շատերը տեղումներ են կատարում, այդ ոսկե դագաղը կտնեն։ Դա չի եղել։ Թագավորը իր կնոջը թափեց քուրը։ Իսկ Սարդնուման այդ կնոջը բերեց իր ընկին, քանի որ միշտ որտեղ Սարդնուման Նադիրի Հերակլի հարցում ասես տղա ջան, որտեղ ձեր ասեք, չմոռանաք, ստեղ քո մայրը չկա, ընկեր որ Սարդնուման այդ կնիկ իմ կնիկն է, ու դու իրան ճանաչում որպես քեզ խորթ մայր, դրա համար Հերակլը խորթ մայր չի ճանաչում Աննային, որտեղ գիտեր որ Սարդնուման այդ յարնը։ Եկեք պատմությանը ճիշտ մոտիկանը, չթաքցնենք, չմարտությունն ասենք, Սարդնուման բառերով ասած, ով չմարտությունից խոսի, նա ինձ ընկեր ունի,
Նա ես իմ լեզվից կասեմ, ոչ թե ասած ուրիշի։ Սարդուան վրաց արքունիքում մնաց միջև 1792 թվականի մարտի 1-ը։ Այս Սարդուան բլբուլի հետ նացիսիլի խաղի տակ գրած է, ով որ սովորը օգորմի ասի։ 1792 մարտի վերջին ամսաթիվ չի լինում, ստորակություն չի գրվում։ Ասում են մարտի 31-ին, մարտի 30-ին, մարտի 29-ին ագրված, բայց նա գրում է մարտի վերջին, այսինքն մարտի վիճաբանության վերջին է մեզ խաղագրել, իմ և Հերակլի վիճաբանության, 53 թվականի մարտի վերջին, նաև հասկացեք մարտ ամսի, և ոչ թե մարտի վերջին, գրում են 1752 թիվ մարտի 31-ին. Կամ 30-ին, բայց դե գրում է մարտի վերջին, ասենք մեր վիճաբանության վերջում եմ ես խաղագրել, վերջին անգամ Հերակլի հետ վիճաբանել եմ, ու աննային ասել, դարդ միանի ջանուջիկ է, ու գրել ես խաղը, բլբուլի հետ լացի սեղել, վարդինման, մի խոսքով,